Startup gagaparneri zargatsum nor hmtutyuneri kirarum Hayastani petakan tntesagitakan hamalsaranum gagaparaton e meknarkel. Hayastani operatorneri miutyan nakhadzernutyamb tntesagitakan hamalsarani herahagortaktsyan mijazgayin miutyan yev Startup Central Evrazia kazmakerputyan het hamateg irakanatsvogh yerkoria verapatrastmane masnaktsum e 25 usanogh. Gagaparatoni himkum usanoghneri dzernarkatirakan neruzhe batsahaytelnu ու նրանց ուղորդելն է։ Այսօրվա աշխատաշուկան այլ պահանջներ ունի, և բուհական կրթությանը պետք է աջակցել, որպեսզի ուսանողները ստանան այդ հմտությունները և կարողանան կիրառել հետագայում։ Այսօր անհրաժեշտ է, որպեսզի երիտասարդները լինեն նախաձեռնող, լինեն գաղափարներ գեներացնող և բնականաբար իրականացնող։ Մեր այսօրվա միջոցառումը հենց կնպաստի ուսանողներին համարձակություն ձեռք բերելուն, գաղափարներ գեներացնելուց և չվախենալուց, որպեսզի իրենց գաղափարները բարձրաձայնեն։ Միջազգային գործընկերներն ուսանողների համար բացահայտում են, թե ինչպես կարելի է ստարտափ գաղափարները զարգացնել և շուկայում պահանջարկ ձևավորել։ Այսօր շատ կարևոր լրացուցիչ տեղեկություններ և գիտելիքներ կստանան ուսանողները, որը նրանց կօգնի մրցակցել միջազգային ասպարեզում։ Հենց այս համատեքստում վստահաբար կարող եմ նշել, որ միջոցառումը շատ կարևոր է։ Ինձ համար շատ հաճելի է, որ հեռահաղորդակցության միջազգային միությունը և Startup Central Eurasia-ն մասնակցում են այս գործընթացի։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի դասախոսական կազմը ևս ներգրաված է ծրագրում։ Միջազգային գործընկերների հետ համագործակցության նոր ճանապարհներ կհարթվեն։ Սա իրականում չափազանց կարևոր նախաձեռնություն է, որովհետև ակադեմիական կրթությանը զուգահեռ ձեռնարկատիրական կրթությունը զարգացնելու նպատակի միջոցառումների միջոցով չափազանց կարևոր է ուսանողների համար, որպեսզի նրանք կարողանան համատեղել իրենց լսարանում ստացած գիտելիքը և փորձեն դրանց տալ իրական կիրառություն, ստեղծել սեփական ստարտափ գաղափարները, ձախողեն, հաջողեն և ի վերջո կարողանան շատ ավելի կայացած բիզնեսներ ստեղծել։ Մարիամ Մուրադյանը սովորում է 4-րդ կուրսում, մարքեթինգի բաժնում։ Ցանկանում է ստեղծել կենդանիների աքսեսուարների բրենդ։ Վստահ է, իր գաղափարը կգրավի ոչ միայն հայկական, այլև միջազգային շուկան։ Որոշեցի մասնակցեմ ծրագրին, որովհետև շատ եմ կարևորում նմանատիպ կրթությունները, ճիշտ է, ֆորմալ կրթությունն էլ եմ շատ կարևորում, բայց ոչ ֆորմալի ժամանակ ավելի պրակտիկ գիտելիքներ ենք ձեռք բերում։ Հայաստանի օպերատորների միության տնորեն Քրիստինե Գյոնջյանը նշում է. Միջոցառումը միտված է ուսանողներին մոտիվացնելուն, նրանց կենսունակ գաղափարներն առաջ տանելուն։ Օպերատորների միությունն ու Արփինետ ընկերությունը Հայաստանի տնտեսագիտական համալսարանի հետ արդեն 3-րդ տարին իրականացնում են նաև տեղեկատվական տեխնոլոգիաները բիզնեսում մագիստրոսական ծրագիրը։ Գաղափարատոնն ամփոփվել է մրցանակների բաշխմամբ, մրցութային հանձնաժողովի կողմից ընտրվել են լավագույն գաղափարները։ Հատկացված դրամական պարգևների միջոցով ուսանողներն իրենց մտքի թռիչքը կյանքի կկոչեն և կփորձեն զարգացնել նախաձեռնած բիզնես ծրագրերը։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։